Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, սիրելի քաղաքացիներ, գործընկերներից հետ նախորդ շաբաթվա ընթացքում եղել ենք Տավուշի, Գեղարքունիքի և Սյունիքի մարզերում, հանդիպել ենք քաղաքացիների հետ, լսել նրանց ծանոթացել վերջին 1 տարվա ընթացքում կառավարության կողմից կատարված փոփոխությունների արդյունքների հետ։ Որոշ փոփոխություններ ողջունվում են քաղաքացիների կողմից, որոշ փոփոխություններ լրացուցիչ մեկնաբանման կարիք ունեն, որոշներն էլ այնքան էլ չեն ողջունում քաղաքացիների կողմից, քանի որ նրանց կյանքը բարելավելու, լավարկելու, նրանց հոգսը թեթևացնելու, սոցիալական խնդիրները լուծելու փոխարեն արհեստական խնդիրներ են առաջացրել։ Խոսքը մասնավորապես անկանխիկ համակարգին է վերաբերում։ Շատ են գյուղական համայնքները, որտեղ խանութները կամ առևտրի սրահները չունեն համապատասխան ՀԴՄ սարք։ Ավելին բացակայում են բանկոմատները, եւ տարեցները կամ կենսաթոշակի տարիքում գտնվող քաղաքացիների ընտանիքի անդամները միջինում կորցնում են ամեն ամիս 5-ից 7000 դրամ, որ հասնեն այն համայնք, որտեղ կարելի կլինի կամ անկանխիկ գնում կատարել, կամ գտնել բանկոմատ, որ կանխիկացնեն գումարը։ Հարգելի պատկան մարմիներ, Հայաստանի Հանրապետության վարչապետը կառավարության նիստերի ժամանակ պարբերաբար խոսում է հատկապես անկանխիկի առավելությունների մասին, հորդորում օգտվել այս միջոցից և ստանալ հավելյալ գումարներ։ Այլապես ստացվում է, որ մենք բարձրացրել ենք քաղաքացիների կենսաթոշակը, բայց այն ստանալու համար քաղաքացին կրկնակի կամ եռակի պետք է տա տաքսուն, որպեսզի այդ գումարը կարողանա ծախսել։ Այսինքն որոշ համայնքներում մենք արհեստականորեն ստեղծել ենք մի վիճակ, որտեղ սայլը բերել դրել ենք զիուց առաջ։ Փոխանցում եմ մեր տարեց քաղաքացիների դժգոհությունը և հորդորում կառավարության գործընկերներին իրենց հասանելի խողովակներով իրականացնել գույքագրում ու հասկանալ, քանի համայնքում կամ քանի առևտրի կետում չունենք համապատասխան սարքեր, սահմանել վերջնաժամկետ ժամանակ տակ դրանք ձեռք բերելու համար, իսկ դրա անհնարինության դեպքում խորհուրդ եմ տալի, որպեսզի անցնենք նախորդ կարգավորմանը։ Հայաստանի Հանրապետության անգամ հեռավոր համայնքում ապրող քաղաքացին նույնպես այս երկրի լիիրավ քաղաքացին է, և ունի այն նույն իրավունքներն ու պարտականությունները, ինչ մայրաքաղաքի փոքր կենտրոնում ապրողը։ Եվ ցանկացած ռեֆորմ պետք է իսկապես լինի բարեփոխում, այլ ոչ թե ունենա զուտ աչքաչափով բնույթ, կլինի, չլինի մոտեցմամբ։ Մեր կառավարությունը ամենաշատ միջոցներն է տրամադրում սուբվենցիոն ծրագրերի համար, մարզերում ու գյուղական համայնքներում հրատապ ծրագրերի համար։ Մեր կառավարությունը ռեսուրս չի խնայում ճանապարհաշինության, դպրոցաշինության գործում։ Մեր կառավարությունը ռեսուրս չի խնայում մարզերի համաչափ զարգացման համար, ենթակառուցվածքների զարգացման համար, առայությունների որակի բարձրացման համար, ու խնդիրների ոչ ճիշտ գույքագրման արդյունքում ունենում ենք ահա այսպիսի փոքր պրոբլեմներ, որոնք էլ որոշակի դժգոհության ֆոն են առաջացնում մեր քաղաքացիների մոտ։ Հորդորում եմ խնդիրը պահել ուշադրության կենտրոնում և հնարավորինս շուտ լուծում տալ սրան։ Շնորհակալություն։